Կան մասնագետներ, որոնք աշխատանքի բերումով օրվա ընթացքում առնչվում են տարբեր վտանգների։ Այդ իսկ պատճառով կարող է ծիծաղալի թվալ, բայց առավոտյան ստիպված են լավ զինվել միջև տանից դուրս գալը։ Նման մասնագետների շարքին հաստատ կարելի է դասել շտապօգնության բժիշկներին։ Վերջին տարիներին գրանցվել են տասնյակ դեպքեր, երբ բժիշկները բռնության են ենթարկվել հիվանդների հարազատների կողմից, որպես պատճառ նշվում է նրանց ուշանալը։ Մոտ 1 տարի առաջ 1 օրում շտապօգնության 2 բրիգադի վրա էին հարձակվել Երևանում։ Այդ թեմային ժամանակին անդրադարձել էինք։ Նոյեմբերի վերջերն էր, կեսգիշերն անց շտապօգնությունում ստացել էին նման անհոդաբաշխ կանչ։ Սասոսը դապտի։ Հա, սասոսը դապտի ներփանք որտոնա։ Տավը դանը շուտարեք։ Մերեմ ձեզ։ Տեսնեքա մերեմ։ Կանչի հեղինակը ամենայն հավանականությամբ հարբած է եղել։ Ռոպեներ անց նրա հարևանուհին նորից զանգել ու ասել էր ճիշտ հասցեն։ Մոտակայքում խումբ չլինելու պատճառով բժիշկները հասել էին 17 րոպեում։ Մինչ այդ տարեց հիվանդը սրտի անբավարարությունից մահացել էր։ Հարբած տղամարդը նրա որդին հարձակվել էր տեղ ասած բժշկուհու վրա։ Քաշ տալու սերիցս տարավ ու գցեց այդ մահացածի վրա, ճիշտն ասած ես քի չգիտեի որ մահացածա թե ինչա։ Գորգռալով, հայհոյելով Անակը նույնիսկ շպրտեց մեր հետևից, որ տեսավ մենք թողեցինք դուրս են գալիս։ Շտապօգնության թիվ 5 ենթակայանի վարիչ Անուշավան Վիրաբյանը հիշում է նման շատ դեպքեր, երբ հիվանդների հարազատները ոչ ադեկվատ վիճակում ծեծել են իր գործընկերներին։ Վերելակում բռնության ենթարկվեց մեր երիտասարդ փորձված լավ բանիմաց բժիշկներից մեկը։ Ասում են, ինչու ուշացակ, երբ որ կանչերը այդ պահին լինում են 50 կանչ, իսկ սպասարկող անձնակազմը 30 է, բնականաբար կլինեն կանչեր, որ կուշանան։ Պարոն Վիրաբյանը հասկանում է հիվանդների հարազատներին, նրանց համար սպասման 1 րոպեն թվում է հավիտենություն, բայց դա չի նշանակում, որ պետք է վիրավորեն ու ծեծեն անմեղ բժիշկներին։ Մարդուն հայհոյում են հարազատներին եւ այլն, եւ այդ պահին դու ես մարդ, որ ինչքան էլ փորձես զսպել քեզ, կարող է դուրս գալ այդ վիճակից։ Հարցը այնքանը ուրեմն խորացել, որ նույնիսկ պետք է մտածել անձնակազմի անվտանգության հարցերի մասին։ Ոչ ադեկվատ մարդկանց հայհոյանքից ու բռնությունից պաշտպանվելու կանոնները լավ յուրացրել է մեր գործընկեր Գագիկ Շամշյանը։ Գործի բերումով խոչընդոտողների պակաս հավանաբար չի զգում ցանկացած լրագրող։ Շամշյանը, լինելով դեպքի վարում իրավիճակը ֆիքսող առաջին անձանցից, բավական հաճախ է ենթարկվում բռնության։ Միտինգների տեղն էլ ա եղել, դատարաններում էլ ա եղել, վթարների տեղերում էլ ա եղել, եթե վստահ են իրենց անպատժելության վրա, անգամ դեպքի վարում կարող հարցակվեն թեին վրա, թե լրագրողի վրա։ Շատ դեպքեր ա եղել, որ դրա արդյունքում հիվանդանոցներ եմ ընկել։ Գագիկի խոսքով ինքը ըմբռնումով է մոտենում ողբերգության մեջ հայտնված անձանց ու փորձում է չաձագանքել նրանց վիրաբանակներին։ Եղել են դեպքեր, որ մահացածի հարազատներն են այդ պայն հարցակվել թե ին վրա, թե լրագրողի վրա, բայց հենց 10-15 օր անցել է, մեկ է զանգահարել են։ Բա կներես էլի, այդ կադրերը մեզ պետք է, մենք ուզում ենք ապացուցենք, որ մեր բարեկամ, ասենք, մեղավոր չի վթարի մեջ։ Հիմա ասում է, բոլորը զգացել են, որ իմաստ չունի իրեն վիրավորել կամ սպառնել։ Նոր մեթոդ են մշակել, փորձում են իրեն հունից հանել, որ ինքը առաջինը քայլանի։ Չի հարցակում վրա դեպքի վայրում, բայց ասենք քֆուրներով է հետդ խոսում։ Ինա դու, որ դու բորբոքվես, կարող մի հատ չափալախես։ Դել վերջերս նա կարծում էր, որ իր աշխատանքը բավական անվտանգ է, մինչև մոտ 1 շաբաթ առաջ չընկավ լուրջ պատմության մեջ։ Ֆոտո լուսանկարիչ հաղորդավար Վիգեն Մնոյանին անհայտ անձինք ծեծել էին, նրանցից մեկը նախապես զանգահարել է ու խնդրել նկարել որդուն իրենց բնակարանում։ Ավան առնջում ենք ապրում, եթե հնարավոր է գաք մեր մոտ, նկարենք, ասցի հնարավոր է։ Բա կարող ենք ամսի 20-ին պայմանավորվել, ժամի 7-ին, իսկ կարող ենք։ Պայմանավորված օրն ու ժամին Վիգենն աշակերտի հետ գնում է պայմանավորված հասց է, պատմում է, երբ հասել են, արդեն մութ է եղել, չի տեսել դիմավորողների դեմքերը, նրանք աշակերտին խորհուրդ են տվել հեռվում կայանել մեքենան, իսկ լուսանկարչին ուղեկցել են շքամուտք։ Մուտքից մտանք ներս, լիֆտի մոտ, բիտաները հանեցին առանց ոչ մի բան ասելու, սկսեցին խփել։ Ես դուրս թռա դեպի բակ, իրանք էլ հետևից մի քիչ բակում շարունակեցին, այդ աշակերտը տեսավ ավտ մեքենայով քշեց դեպի մեր կողմ ու փախան։ Ուղեկիցը Վիգենին Արունլովա հասցնում է հիվանդանոց։ Ֆոտո լուսանկարիչը համոզված է, լավ է պրծել, կոտրվածքներ չունի, կամ ծեծողներն էին թույլ, կամ ինքն էր պինդ։ Շատ կարեր դրած, մեծ խորը վերքեր են գլխիս վրա, ուղեղի ցնցումա, ու ջանս
Լավ ծեցած էլի։ Մնոյանը չի էլ պատկերացնում, թե ով ու ինչի համար է իրեն ծեցել։ Հնարավոր է համարում, որ սա կապված լինի իր մասնագիտական գործունեության հետ։ Վիգենը երբեմն լուսանկարում է նյու ոճում, այսինքն մեր աղջիկների, բայց ասում է, որ միշտ շատ զգուշ է այս հարցում ու չափի մեջ։ Ես աշխատանքը անձնականի երբեք չեմ խառնում։ Եղել է դեպքեր, որ նկարվել է, հետո ինչ-որ մի ժամանակ անց այդ աղջիկը ասենք զանգել է, ասել է, գիտես ինչ, նոր ընկեր ունեմ կամ ուզում ամուսնանալ։ Այդ նկարները ջնջվել ուղղակի, որովհետև մենք փոքր երկիր ենք, ասենք ես իմ աշխատանքով նրա համար, որ ես մի քանի ավելի նկար ունենամ, ոչ մեկի բախտի վրա քարտ երբեք չեմ ուզեցի գցել։ Վիգենին ծեծողները հավանաբար շուտով կհայտնաբերվեն։ Նրա հեռախոսում ֆիքսվել է մեկի համարը, գործով զբաղվում են իրավապահները։ Մերկ չի լուսանկարել, փոխարենը ամեն գիշեր մերկ դուրս է գալիս տղամարդկանց առաջ։ Էլենը մերկապարուհի է ու իր աշխատանքը համարում է վտանգավոր։ Դե հա, բավական վտանգավոր է մերկ պտտվել գրգռված ու գինով ցած տղամարդկանց շուրջը։ Ամենը, որ գնում եմ աշխատանքի, ահա որ լարված եմ գնում, որովհետև չգիտեմ այնտեղ ինչ է սպասվում զալում, ովքեր են նստած լինելու, որտեղ շատ տարբեր կատեգորիայի մարդիկ են գալիս։ Գիշերային ակումբ հաճախողները փնտրում են վայելքներ, պարուհիները գիտեն ու ընդունում են դա, բայց հաճախորդների ցանկությունները ոչ բոլորի սրտով են։ Երբում, երբ որ լրիվ մենակ ենք լինում, այդ էլ գիտեմ, ասենք, ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել, բնականաբար այդ էլ որ գիտեն, թե պետք է երկու կոպեկ ավել տան ու էլի չափնացնեն, փորձում են զառական հարաբերություն ունենան։ Հենց այդ տեղում։ Հա, հենց այդ տեղում։ Էլենի հետ դեռ լուրջ միջադեպեր չեն եղել, ասում է կոնֆլիկտները լղոզել անցել են, բայց ընկերուներից մեկի բախտը մի օր չի բերել, ոչ ադեկվատ հաճախորդի է հանդիպել։ Տոլի խմած էր, տոլի ուռած էր այդ վիճակների մոտ, ինքն էր հանվում, սկսեց աղջկան էլ հանվածնել, ախրանայի տղաները խառնվեցին, պարզվեց, որ հայտնի շիշկի տղա էր, ինքը զենքը հանեց, սկսեց ուգրաժատյանել, երկար տևեց այդ բանակցությունները, բայց մի կերպ համոզեցի զալից տարան իրան։ Վտանգավոր մասնագիտությունների շարքին միանշանակ կարելի է դասել նաև տաքսի վարելը, ոչ միայն այն պատճառով, որ տաքսիստների մեծամասնությունը վատ է տիրապետում ճանապարհատրանսպորտային կանոններին, ինչի պատճառով հնարավոր է մի օր ուտեն իրենց և ուրիշների գլուխները։ Ուղղակի տաքսիստները ամեն օր 13 մարդկանց հետ են գործ ունենում։ Շատերից ինչ ասես սպասելի է, ինչպես օրինակ այս դեպքում, որը գրանցվել է շաբաթներ առաջ Աերացիայում։ Տաքսիով տուն հասած հարբած ուղևորուհին պարկացրել է վարորդի պահանջած գումարի չափը։ Արկավանդից միջև Աերացիա 1000 դրամ ապրնում։ Ինքը ինձից ուզեց 3500։ Մեքենան կեղտոտ էր, լվալու կարիք էր զգում, հետ էր տվել մեջի, ինչքան պետք է տան, ասեցի 3300 դրամ։ Ուղևորուհին բորբոքվեց, ինքը մեջքով հենվեց իր կողմի դռանը և քացիներով սկսեց ոտքերով սկսեց խփել դեմքից։ Մի քիչ վիճաբանելու պատճառը վարդը հայտնվել է անկողնում։ Պարզվում է, կնոջ օգնության էր հասել փայտով զինված եղբայրը։ Ապնկներով կախվեց ականջիցս, ականջս կծեց, պոկեց, մատերը բացեց աչքերը, սկսեց դեմքը չանգրել ու ուժեղ հարված ստացա գլխիս, հնգագետի։ Իսկ վերջնականում ես էլ եմ կապոտին ճղայնացած եմ եղեկինովցած։ Մեքենայի հետ կապոտն ու ջարդը, այսինքն պապրիսը, ոտքով։ Ու պարբերաբար հա, այդ պայտով հարվածում էր ձեռքերից, ոտներից, ուսերից, մեջքից։ Այս դեպքը գուցե առիթ դառնա, որպեսզի տաքսու վարորդներն ավելի զգույշ լինեն։ Արմեն Նաթալյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։